Սիրելիներս, ողջույն, գնում ենք դպրոց, Ռոնիի ավարտական հանդեսն է այսօր, Արեգինել ենք տանում, բնականաբար, առաջին անգամ գնալու է դպրոց. Ռոնին շատ կուրախանա, միշտ ասում էր, մամ, Արեգ, որ մի քիչ մեծանա կբերես դպրոց, որ իմ ընկերներն էլ տեսնեն. Հասանք դպրոց, տեսնեմ Ռոնի ենք են։ Good evening. Good evening. Տեսեք, այստեղ իրենց աշխատանքներն են փակցրել, ձեռքերը, նկարներն էլ վրան, հեսա Ռոնին գտնենք, տեսնենք որտեղը։ Հեսա Ռոնին։ Այսպեսի զարդարանքներ են արել, Reach for the Stars, ավարտական օր, վերջ, հրաժեշտ են տալիս ես ուսուցիչներին ու իրենց ընկերներին, չգիտենք, քանի ընկերներից քանիսը կլինեն նույն դասարանում, առաջին դասարանում միասին։ Գնանք նստենք։ Is an observer who believes in doing right things and finds a way to be better. We are so proud of him for completing the earlier with us. Parents, please cheer them. Ստացան սերտիֆիկատները, հիմա արդեն ուսուցչուհին, մյուս խմբի ուսուցչուհին է ներկայացնում իր աշակերտներին, ես էլ Արեգին բերեցի մի քիչ այս կողմ, որովհետև այդ բարձր ձայներից երեխան անհանգիստ էր ու անգամ լացեց մի քանի անգամ, երբ աշակերտներին կանչում էր, ծնողների իհարկե ձայներ էին հանում, ծափահարում էին բարձր ու Արեգը դե սովոր չի, սկսում էր լացել արցունքներով, աղեկտուր լացում էր։ Մի քիչ դպրոցի ետնամասում քայլենք, մինչև Ռոնիենց ելույթը, պիտի պարեն, երկեն։ Սա էլ դպրոցի բակը, ծառերը սիրուն ծաղկել են, վարդագույն։ Այս հատվածում էլ են միջոցառումներ անում, հիմնականում սպորտային օրերին, սպորտային օրեր են կազմակերպում, այդպես երեխաները մրցույթների են մասնակցում և այլն, տարբեր միջոցառումներ են կազմակերպում։ Այս հատվածում էլ ուսման վճարն ենք մուծում, մի խոսքով։ Այս մասում էլ երեխաները կանգնում են դասերի ավարտից հետո, ծնողները գալիս են տանում են այստեղից։ Խարկները արդեն հանել են, կողջեր։ Ռոնի սերտիֆիկատը ստացել, հաջողությամբ ավարտեց իր նախադպրոցական դասարանը։ Ուստա, տեսեք, շատ սիրունավար, գնանք այդպես նկարվենք մի հատ։ Ժամը 9:30-ը մեզ մոտ երեկոյան ու քնելուց առաջ Ռոնին միշտ ինչ-որ գործողություններ է ուզում անի։ Մամա, արի այբուբենը ասենք, արի այբուբենը սովորենք, մամա, պարեմ, մի հատ իմ պարը նորից պարեմ, ինչ պարի ա գնացել, անընդհատ ուզում է իր պարը պարի, փորձեր անում տանը, վերջնական կնկարենք, ձեզ էլ ցույց կտանք, հա, քաղցրես։ Մամա, սոված եմ, էլի կաթ խմեմ,
Էլի հաց ուտեմ, բայց օրվա մեջ հաց չի ուզում ուտի, հենց գիշերը գալիս է։ Ես ուզում եմ հիմա կաթ ուտեմ։ Կաթ խմես, այ բալա։ Որազնենք Արեգը կաթ է ուտում, ինքն էլ կաթ ուտեմ։ Ատամնի միջայլուց ընկել է այս կողքի ատամը, այս բան ատամ էր, փչացած ատամ էր, ընկել է, չընկել իմացել, դա չէ բալ, այս կողքինը։ Հիմա ձեզ ուզում եմ մի քանի շարժում ցույց տա իր պարից, հետո երաժշտությամբ կդնեմ, կտեսնեք։ Երկում Օպրես վերջ Սա այսօրվա մեր նախաճաշն է, ես այսօր առաջ թխեցի, դեռ տաք է, հարավային Հնդկաստանի ամենահայտնի նախաճաշերից է, դոսա է կոչվում, սա պատրաստվում է դեղին ոլորի ալյուրով, խմորին մի քիչ էլ սպիտակաձավար եմ ավելացրել, սա է լոլիկով թանձրուկ է, ամուսինս պատրաստեց, ասում հետաքրքիր է, որ նույն բաղադրիչներով եւ ես եմ պատրաստում եւ ինքը, բայց իր պատրաստածի համը այլ է լինում, իմ պատրաստածի համը այլ է լինում։ Ինքը իմ պատրաստածը շատ է հավանում, սկեսրայրս էլ միշտ շատ է հավանում իմ պատրաստած դոսան ու թանձրուկը, ասում է իսկական հարավցու հարս ես դու։ Իրանից եմ իհարկե սովորել, որովհետեւ ինքն էլ շատ համեղ է պատրաստում։ Տեսեք ինչքան փափուկ է, սա ферментаցված խմորից է պատրաստված։ Մենք խմորը գնում ենք, էլի չեմ պատրաստում տանը, եթե պատրաստելիս լինեմ, մի անգամ կնկարեմ ձեզ համար։ Այսպես վերցնում են ու թանձրուկով ուտում։ Լացում էր, Ռոնին ասեցի, Ռոնարի դու մի հատ մոտը խաղացրու կամացարա, ցավը տանեմ։ Ու ասեցի մի հատ էս պահը նկարեմ, խոհանոցից լսում էի, որ խոսում էր հետը, մի խոսքով։ Օրոնին ինձ օգնում է, հա։ Լինում է իհարկե, որ խանգարում, ամանավանդ երբ երեխան քնած է, երբ ես ձայն չեմ ուզում լինի, բայց նաև օգնում է։ Քնացի, լավ, մի քիչ հետո կգամ բան։ Բռնեց։ Մի թող բայց բռնի բալես, կարող խփի դեմքին է։ Մտա հագուստի բաժին, կան սիրուն բաներ կան, բայց ես այդքան շատ ժամանակ չունեմ, էլի, որ երկար ընտրեմ, բայց մի երկու բան արագ կնայեմ, տոպ եմ ուզում վերցնել, շապիկ ու մի հատ էլ շորտ երևի, ձեզ կմիանամ ավելի ուշ։ Սիրելիներս, մեզ մոտ ճամպրուկային տրամադրություն է, մեկնում ենք հանգստի ու տեսեք Ռոնին այս ճամպրուկի մեջ ինչ է դրել առաջինը, բերել իր ալբոմներն է շարել, սրանք ներկած չեն, դեռ օգտագործած չեն, այսօր եմ գնել առավոտյան ու գիրք է դրել, մեկ էլ ինչ է դրել, սրա մեջ գումար է հավաքում, կոպեկներ է հավաքում, սա է դրել, էլ ինչ ես բերել ու դնես, բալես, ու լիքը խաղալիքը հավաքել պայուսակի մեջ, որ տանի այնտեղ խաղա։ Հելա արեքն ինչ է անում, կեզ պաչիկը անում, Ռոն։ Պաչիկը անում, այմ աչկս պուկեց։ Աչկս պուկեց, սիրում ակեզ։ Այ, սկաչ ասեց, այ, սվաչ։ Մազերը տա քաշում, արեք, չարաջի չյություն եք սանում։ Ես քեզ ասում էի, չէ, որ նոր էր ծնվել, ինչ էի ասում, Ռոն, ասում էի, հիսա մի քիչ մեծանա, մազերը տա քաշելու։ Տեսա, մեծացավ, սկսեց քաշել։ Քաշուշտի։ Մազը քաշել։ Ժողովուրդ ջան, ուրեմն Ռոնին վաղ առավոտից ես իր պայուսակը ձեռքը մանագալի տան մեջ ու ամեն երկրորդ րոպեին հարցնում է, մամա, բա չենք գնում, հագուստն ու անհրաժեշտ իրերն ենք անել, որ դասավորենք, ճամպրուկի մեջ ընտրում ենք, էլի, ասում է, ինչքան շատ ժամանակ եք դուք տրամադրում, երբ պիտի վերջացնեք, որ գնանք վերջապես։
An hamper așa. Dre amar asmen poșmanele vor. One hour taxi. Ha. Dre amar asmen poșmanele vor vaguț ասել են որ պիտի գնանք, պիտի եւի մի ժամ առաջ գնալուց ասեի որ Ռոնի մենք գնում ենք արդեն. Ճամփորդում ենք. Գնում ենք հանգստանալու. Հիմա ուզում եմ Արեգին քնածնել, գոնե 2 ժամ որ քնի, ես իմ գործերը կավարտեմ, պատրաստ կլինենք արդեն, ինքն էլ կարթնանա ու կգնանք, բայց ոնց որ թե չի տրամադրվում որ քնի։ Արդեն դուրս են գալիս տանից, ստուգում ենք տեսնենք Ռոնին ինչ է դրել իր պայուսակի մեջ։ Մի քանի բան հանեց, օրինակ այս հրացանը։ Չի կարելի, թեկուզ խաղալիք է, բայց չի կարելի։ Մենք արդեն ճանապարհին ենք դեպի օդանավակայան։ Ռոնին անհամբեր աշա, թե երբ պիտի հասնենք։ Հեսա 10 րոպեից հասնում ենք Վալես։ Սա էլ Մումբայի մետրոն։ Մումբայի շենքերը։ Մետրոյի աշխատանքները դեռ շարունակվում են, որովհետև տեղեր կան Մումբայում, քաղաքում, որտեղ որ մետրոն չի հասնում, ոչ որ սարկում են էլի, որ ծայրամասեր էլ հասնի, ավելի հեշտանա մարդկանց կյանքը, չգիտեմ ինչքանով կհեշտացնի դա։ Դեռ 1.5 ժամ ունենք դրիչքին։ Քանի որ մեքենան նոր է, այս վրայի ցելոֆանները չեն հանել դեռ, ասեմ որ այստեղ Հնդկաստանում մի 2 տարի էս ցելոֆաններով քշում են մեքենան, չեն հանում, որպեսզի նոր մնա, չկեղտոտվի, չմաշվի, չգիտեմ։ Սա հյուրանոց է, տեսեք, Ginger, կոճապղպեղ անունը։ Մամավի ումուս դե երբ դու ճես գո են գո լեպտ։ Ռոնի ոգևորությանը չապ չկա, աշխարի չապ ոգևորված է։ We almost reach, we almost there, we already in a good airport, we are going to Goa, Goa, Goa beach. We will enjoy for 5 days, 5 days we will live in this house. Ժողովուրդ, տեսեք, ընդհանրապես հերթ չկա, մենք միակ մարդիկ ենք, որ այս չվերթով թռնում ենք աչքիս, կամ էլ բոլորն արդեն գնացել են, մենք ուշ ենք հասել, բայց չէ, ուշ չի, նորմալ ժամի ենք հասել։ Խոսքով։ Արեգ։ Ռոնին ասեցի խաղալիքները թե ցույց տուր տեսնենք։ Ամեն ինչ լավ է, Ռոնի, տես չհանեց ոչ մի բան։ Լավ է, քո ավտոմատը հանեցիր գալուց առաջ։ Ռոն, Ռոնը երջանիկա։ Ինչ ես ուտում, բալ։ Պատվեր ա տալի, սա ուտեմ, հյութ եմ ուզում, հյութ։ Այրոնի։ Համու՞ր։ Պապայի հետ գնաց մանեկա բեկա։ Կղջեն, ախը։ Բու։ Տարիք։ Ժողովրդյան, մենք տեղ ենք հասել, ժամը 11:30 է գիշերը, թռիչքը 3 ժամ ուշացել է, 4 ժամից ավել օդանավակայանում ենք եղել, շատ հոգնած ենք, հոճը հաշված թռիչքը, մի ժամ ու կես էլ թռիչքներ, այսինքն մի ժամ 20 րոպե, հիմա էլ գնում ենք մեր վարձած տունը, հասանք մեր շենք կարծես թե, այդտեղ բոլորը հյուրատներ են, մեկը մյուսի հետևից, սա է, հասանք տեղ։ Հա, բողոք է դա։
Ամուսնուս ընկերներ լանդանիքով էստեղ, հենց կողքի հրանոցում են իրենք էլ։ Իրենք արդեն հասել են։ Սիրելիներս, մենք արդեն տանն ենք, բարձրացանք վերև առաջին հարկը։ Սա շենքի ընդունարանն է։ Մի խոսքով, առավոտյան դուրս կգանք ու կզննենք տարածքը։ Շատ խաղաղ, քաղաքային աղմուկից կտրված տեղ է ու շատ մոտ է ծովափին, այստեղից 3-ից 5 րոպե ճանապարհ է ոտքով։ Մի խոսքով, առավոտյան ավելի լավ կերևա ամեն ինչ։ Ամուսնուս ընկերն է իր ընտանիքով, որ ասաց եստեղ են իրենք էլ, են մյուս շենքում են, հիմա գալիս են մեզ հյուր, իրենց աղջիկա ծնունդն է միջայլոց։ Հա՞, վեր։ Ha ha.